Region 5 Plus-ի հերթական թողարկումն է եթերում, բարև ձեզ։ Ռուս-ուկրաինական պատերազմը ստիպեց շատ երկրների վերանայել պարենային անվտանգության ռազմավարությունը։ Գոտիները ձգելու, գյուղատնտեսության զարգացման վրա շեշտադրում անելու հայտարություններ եղան աշխարհի տարբեր երկրներում, որովհետև կանխատեսումները հուսադրող չեն։ Հացահատիկի և էներգակիրների շուկայում սպասվող համաշխարհային գների աճը ծանրդրության մեջ կտնի այն երկրներին, որոնք մինչ պատերազմը չեն կարողացել ապահովել պարենային նվազագույն կարիքները։ ՄԱԿ-ի պարենի և գյուղատնտեսության կազմակերպության գնահատմամբ հակամարտության խորացումը կարող է հանգեցնել աշխարհում գյուղատնտեսական արտադրության անկման։ Հայաստանի կառավարության ներկայացուցիչներն էլ իրենց հերթին հորդորեցին հնարավորինս շատ հողեր մշակել, պարենային անվտանգության մարտահրավերները հաշվի առնելով։ Ասացին, լավատեսական ոչինչ առջևում չի սպասվում, միակ լավատեսականը ստեղծված իրավիճակում կարող է լինել գյուղատնտեսության զարգացումը, հայտարարեց կառավարության ղեկավարը։ Հաշվի առնելով մարտահրավերները, հասկանանք ինչ է արվում գյուղատնտեսության զարգացման ուղղությամբ, բացի հողերն անմշակ չթողնելու հորդորներից։ Այսօր ինչ խնդիրների առաջ է կանգնած գյուղացին, ով ամենևին էլ չի կիսում կառավարության անդամների լավատեսությունը։ Առաջին անդրադարձը կատարենք Հայաստանի հյուսիսից։ Շիրակի մարզում հողագործական աշխատանքները մեկնարկել են լուրջ խնդիրներով. պաշտանյութի կտրուկ թանկացում, դիզվառելիքի գնաճ, սերմացուի խիստ պակաս։ Շիրակի մարզի ցածրադիր գոտիներում գարնանացան ավարտված է։ Հողագործներից շատերը որակյալ սերմացուի փոխարեն անասնակեր հացահատիկ ցանեցին, ոմանց հողն էլ այդպես վարած մնաց, սերմացու չճարեցին։ Գյուղատնտեսական տարվա մյուս ռիսկերը դեռ առջևում են։ Դիտեք Կալայի պատրաստած տեսանյութը։ Շիրակի մարզի Ազատան գյուղում կարտոֆիլ են ցանում, առանց պարարտանյութի։ Այն թանկ է, ժամանակին էլ տեղ չի հասել։ Ունենք 3300 տոննա ազոտական պարարտանյութի պահանջարկ, դեռևս մոտ 400-450 տոննան ենք բավարարել ազգաբնակչությանը, նագավայրեր կա, ընդհանրապես պարարտանյութ չի մտել։ Ներկրումը շատ դանդաղ է, այնտեղ լարսի պրոբլեմ կա, անընդհատ փակ է, մինչև Պիցիգորս հերթ է կանգնած։ Շոտլանդիայից ներկրած կարտոֆիլն ավելի շուտ է տեղ հասել, քան Ռուսաստանից բերվող պարարտանյութը։ Ֆերմերի խոսքով, եթե պարարտանյութն էլի ուշանա, ապա բերքի կորուստները զգալի կլինեն։ Ուստի անհրաժեշտ է համարում կառավարության միջամտությունը, որ պարարտանյութերով բեռնված մեքենաները վերին լարսի անցակետը հատեն արտահերթ։ Սերմացու հացահատիկի առաջին խմբականակը Շիրակի մարզ է հասել ուշացած, երբ որոշ հատվածներում ցանքն արդեն ավարտված էր։ Պաշտավորված ունենք գարնացան կարու, ճանապարհին կա Վարսագի և Կորնգանի սերմացու։ 150 տոննա հայտ էի ներկայացրել, նույնիսկ պայմանագիր էի արել, հետո արգելքի պատճառով այնքան ուշացա, որ աթոլադրությունը արդեն անիմաստ էր։ Հողի մշակության ծախսերն այս տարի թանկացել են մոտ 40%-ով, արդյունքում կավելանան չմշակվող հողատարածքները։ Հիմա Հայաստանում պահանջարկից 3 անգամ ավելի կարտոֆիլ է աճեցվում, ու եթե Ռուսաստանը կարտոֆիլի պահանջարկ չունենա, ապա արտադրողներն իրացման լուրջ խնդրի առջև կկանգնեն։ Բոլորովս հույս ունենք, որ այնտեղ ցանկերը մի քիչ էլ լինելու էլի, այդ է մեր հույսը, ուրիշ հույս չունենք։ Ամեն դեպքում հողը պետք է ցանվի։ Պարդանուտն է թանկ, սերմն է թանկ։ 2000-ից ենք սկսել պարդանուտ առնելը, մի 20000, 20000-ով էլ պետք է առնենք, ինչ անենք։ Իսկ երբ արտահանում չկա, տոննաներով գյուղ մթերքը փչանում կամ անասնակեր է դառնում։ Այդպես էր 2 տարի առաջ, երբ շատ գյուղերում կաղամբի բերքը փչացավ, իսկ կարտոֆիլով անասուններին էին կերակրում։ Մերձանից 10-15 դրամով, ամենաս թանկը 20 դրամով արժեքով կելամա գուզեն։ Գյուղմթերքի չպլանավորված արտադրությունը բնակ կլիմայականից պակաս ռիսկ չէ գյուղացու համար։ Երկրի անվտանգային խնդիրները լուծող առաջնային ոլորտներից է համարվում գյուղատնտեսությունը, որի մասին օրենք մինչև հիմա Հայաստանում չկա։ Եթե ֆերմերային տնտեսությունները չձևավորվեն կամ ասված մի առասելու ձարվեն, չմշակվող հողերի քանակությունը ոչ թե կլինի 40-ից 45% կդառնա 60-ից 65% կամ 70%, որը չարիք է դառնալու մեր ազգաբնակչության համար։ Ամբողջ Հայաստանի գյուղատնտեսությունը սիրողականի վրա է։ Մենք արդյունաբերական գյուղատնտեսություն Հայաստանի Հանրապետությունում շատ քիչ ունենք։ Ֆերմեր Վարդան Ղազարյանի հավաստմամբ արդյունաբերական գյուղատնտեսություն ունենալու համար մշակությունը մեծ հողակտորների վրա պետք է կազմակերպել և ամբողջ աշխատանքը մեքենայացնել։ 10 տարի Հոլանդիայից կոմբայն եմ բերել, հողերի կտրտվածության փոքր լինելու պատճառով կարտոֆիլի բերք հավաքը չեմ կարող կոմբայնով կատարեմ, բերածս օրվանից պայուստում դրված է թանգարանային նմուշ։ Մասնագետների կարծիքը մնում է անփոփոխ. գյուղատնտեսություն զարգացնել հնարավոր է միայն ոլորտի պետական սուբսիդավորմամբ, ինչն արվում է ամբողջ աշխարհում։ Գալա հերոստանգերություն, Region 5 Plus-ի համար։
Ոլորտի պատասխանատուներին հարցերը շատ են, բայց նրանցից պատասխաններ կորզելը գնալով ավելի է բարդանում։ Գյուղացին շարունակում է հողի հետ կռիվ տալ այս տարի առանց նորմալ սերմացուի, առանց պարարտանյութի և դիզվառելիքի։ Հայաստանի կառավարությունը 1 տասնյակից ավելի ծրագրեր է իրականացնում գյուղատնտեսությամբ զբաղվողներին աջակցելու համար, ասում է Էկոնոմիկայի նախարարի տեղակալ Արման Խոջոյանը։ Որպես օրինակ նշում է գյուղատնտեսական ապահովագրական համակարգի ներդրումը։ Ոլորտի խնդիրների մասին նրա հետ ծավալուն հարցազրույց իրականացնել մեզ չհաջողվեց, քանի որ Էկոնոմիկայի նախարարության լրատվական ծառայությունն այդպես էլ չկազմակերպեց այն։ Իսկ փոխնախարարին մի քանի հարց ամեկ պլյուսի մեջ գործընկերները կարողացան ուղղել օգտվելով առիթից, որ նա եկել էր ազգային ժողով։ Գիտեմ, որ ամեն ինչ թանկ է։ Ձեռք չի տալի մշակել։ Ոչ մի լուծում չեն գտնում դրան։ Շատ վատ է, կարելի ասել չկա։ Երևանի շուկաներից մեկում իրենց աճեցրած բերքը վաճառող այս մարդիկ բողոքում են, որ տարեց տարի գյուղատնտեսությամբ զբաղվելը դառնում է բարդ և անեկամտաբեր։ Նրանց այս տարի առավել մտահոգում է պարարտանյութի գինը։ Պարարտանյութի պարկը դարրել է 20-ից 22,000, իսկ այդ ժամանակ առնում էինք 8-ից 9,000 դրամով։ Կանաչում է կապի արժեքը 50-ից մաքսիմում 100 դրամ է, բայց պարարտանյութը 20-ից 22,000 դրամ։ Օրինակ մեր 2000 մետր է տնամերձը, եթե որ մի անգամ բոլորին տաս, արդեն կպրծնեն։ Էներ քիչ-քիչ ենք տալիս։ Արուսյակ Սարգսյանը գրեթե ամեն օր մարմարաշենից Երևան է գալիս իր մշակած կանաչեղենը վաճառելու։ Դժգոհում է, ստացած եկամուտը հազիվ է հերիքում։ Օրը 2000 դրամ միայն ճանապարհի վրա է ծախսում։ Պնդում է, շուկայական գներից ավելի ցածր գնով պարարտանյութի ձեռքբերման պետական աջակցությունից չի օգտվել։ Հələ որ չենք տեսել, տենց բան չկա, ոչ էլ կա։ Որ լիներ կիմանայինք էլի։ Արտաշատի Արևշատ գյուղից Սարգիս Սիմոնյանն ինչպես գյուղատնտեսական վարկ է վերցրել, այնպես էլ սուբսիդավորված պարարտանյութ է գնել, բայց դժգոհելու պատճառ ունի։ Ծիրանը հիմնականում ցորտա տարել է, շատ վատ է, կարելի ասել չկա։ Չիր արտադրողը մեր սեփական ֆիրման է, մենք ենք սարքում։ Այս էլ մեր սեղանն է, բերում ենք ստեղ վաճառում ենք, ռուբլի տարի կանգնում ենք։ Տղաս ուղարկում է Մոսկվա։ Գյուղատնտեսության զբաղվողներին մտահոգում է գյուղնախարարություն չունենալը, հարցերը շատ են, պատասխան տվողն ով է։ 2019 թվականից այն միավորվել է Էկոնոմիկայի նախարարությանը կառավարության օպտիմալացման ծրագրի շրջանակներում։ Տեղ չկա, որ գնաս, բողոքես, այդ հարցերին լուծում տաս, ո՞մը գնաս։ Դեռևս մարտին կառավարությունը որոշեց առավելագույնը 3 հեկտար տարածքում մշակություն իրականացնելու համար սուբսիդավորել պարարտանյութի արժեքի 50%-ը, բայց ոչ ավել, քան 1 պարկի դիմաց 9000 դրամը։ 15 կազմակերպություն հայտ է ներկայացրել Իրանից, Վրաստանից և Ռուսաստանից պարարտանյութներ կրելու։ Որոշումից 2 ամիս անց տարբեր մարզերից գյուղատնտեսներ բողոքում են, որ այդպես էլ պարարտանյութ իրենց չի հասել։ Տեղի ունեցան որոշակի եղանակային անոմալ դրսևորումներ, հիմնականում դժվարությունները առնչվում էին Լարսի անցակետում մեծ հերթերով, սակայն այսօրվա դրությամբ արդեն Հայաստանի Հանրապետությունը ներմուծվել է շուրջ 16,000 տոննա պարարտանյութ, որից մատակարարվել է շուրջ 8,000 տոննա պարարտանյութ։ Ֆերմերներին մտահոգող մյուս խնդիրը հացահատիկի սերմնացումն է։ Ամենօրյա ռեժիմով, օպերատիվ կերպով Ռուսաստանի մեր գործընկերների հետ փորձում ենք սերմացույով բեռնված ապրանքները արտահերթ կամ առանց հերթերին ամբողջական սպասելուն նպաստել, որպեսզի մատակարարվի Հայաստան։ Արդեն իսկ ակնհայտ է, որ այս տարի լուրջ խնդիրներ են լինելու արտահանման հետ կապված, թեև Լարսի անցակետը բաց է, սակայն բեռնատարները շաբաթներով մնում են կանգնած և բերքը փչանում է։ Եթե իրավիճակը այսպես շարունակվի, մոտ 1 ամսից նախատեսվող ծիրանի արտահանումը կլինի մեծ վտանգի առաջ։ Ամեկ Պլյուս հեռուստաընկերություն, Ռեգիոն 5 Պլյուսի համար։ Ագրարակյուղացիական միավորման նախագահ Հրաչ Բերբերյանը պնդում է, գյուղատնտեսության զարգացման կառավարության ծրագրերը մեծ արդյունավետություն չունեն, նա մի շարք հարցադրումներ ունի, օրինակ, ինչպես է իրականացվում մատչելի գներով պարարտանյութերի ձեռքբերման աջակցության ծրագիրը, ում է բաժին հասել պարարտանյութը, որը չի փայլում որակով։ Եթե մեր պետությունը այսօր կարողանա ժամանակին կազմակերպել պարարտանյութի կուտակումը հանրապետությունում, մենք 1 պարկը 6,000 դրամով կարող ենք ներկրել, բայց քանի որ շատ կների կարտայությունը համար էշիական ջում քնած են, հա, արդյունքում ունեցանք, որ գազի թանկացման հետ բնականաբար թանկացավ եւ պարարտանյութը։ Այսօր գյուղացին ինչքանով է ձեռքբերում պարարտանյութը։ Ուրեմն 21-22,000 դրամով։ Դա վրացականի մասին է, ավելի թանկներ կա։ Կա ռուսական ուրեմն ամի ֆոսկան, որ ավելի թանկ է,
համակցած պարարտագյոտը, կա պարսկական կարբոմիտը, որը 46-ն, ոչ թե 34-ը, իսկ վերացական 34-ը մեր գյուղացին գիտի, ես էլ պետչի ինչ որ ընկերությանը փնովել, շատ լավ գիտեմ, որ վերացական ինչ որակի է գալիս։ Պետության աջակցությամբ էժան պարաշտանյութ պիտի տրամադրվեր։ Գումարը ստացան, գումարը գրպանները դրեցին, այն կառույցները, որոնք իբրե գյուղացուն արջի ծառայություն են մատուցում։ Եվ բնականաբար նրա հետևում կանգնած կարծում եմ չինովնիկներն էլ պակաս դեր չեն խաղացել։ Այստեղ հետաքննությունապետ ես պատասխանատու այդ ընչանեմ եւ կարծում եմ, որ անկախ նրանից այսօր իրավիճակ ինչ է, այդ մարդիկ պատասխանատու են լինելու։ Այն գումարները արդյոք գյուղացի ստացավ սուբսիդավորման, հարկավոր ուսուցասիր, այդպես էլ չիմացանք այդ 10% վարկերը ովքեր են ստանում։ Իսկ միգուցե մի չարաբաստիկ մարդ ծանոթ ունի, վերում այդ վարկը վերցնում, տանում ուրիշ բանկում դրվա փող աշխատում։ Մենք պետություն ենք, թե չէ, գյուղացի անունով վարկ են դուրս գրում, գյուղացու անունով պարարտայութ են ձեռք բերում, գյուղացու անունով դիզվառելիք են իբր թե ներկրում, որ անցյալ տարվա համեմատ 40% տանկա։ Ո՞վ պետք է պատասխան տա սրա համար։ Ինչ պետության մասին է խոսքը, որ իր գյուղացու գրպանն է մտնում։ Դիզվառելիքի հետ կապված կխնդրեի ավելի մանրամասը նշել, ինչ ունենք ֆերմերների համար։ Մենք ձեռք բերեցինք, եթե չեմ սխալվում, ռուսական ուրեմն դիզվառելիքը մոտ 350 դրամով, իսկ պարսկականը 300 դրամով, այսօր 550-ից 600 դրամով։ Եվ դա չեն հարցնում, այդ ո՞նց է բարձրացավ, ինչի հիմա վրա է բարձրացավ։ Զարմանալի նա է, որ ինչ-որ այդ փողոցով վազմզելով եկել են իշխանության, հա՞, չեն իմանում որտեղ են աշխատում, տեղն էլ չգիտեմ որտեղ են աշխատում։ Ո՞նց կարելի էր էկոնոմիկայի նախարարությունը միավորել գյուղնախարարության հետ։ Նա ուրեմն կոորդինացնող նախարարություն է, նա արտադրող նախարարություն է, արտադրանք տվող նախարարություն է, դրանք անհամատեղելի են։ Ինչպիսին կլինի գյուղատնտեսական տարին Սյունիքում, այստեղ մարդկանց եկամտի հիմնական աղբյուրը լեռնահանքային արդյունաբերությունն է։ Դրան որպես այլընտրանքի հանդիսանում գյուղատնտեսությունը, որի զարգացման տեմպերը պատերազմից հետո նվազել են։ Պատճառները կապված են թե պատերազմից հետո մշակվող հողատարածքների կրճատման և թե գյուղատնտեսության վարման համար անհրաժեշտ ռեսուրսների սղության հետ։ Թեմայի վերաբերյալ Կորիսի մամուլի ակումբի պատրաստած տեսանյութը։ Գյուղմթերքների ծավալի աճի ապահովումը ըստ մասնագետների մեջ չափով կախված է այն հարցի հետ, թե ինչպես է իրականացվում գյուղատնտեսական աշխատանքների կազմակերպումը։ Ժողովրդական խոսքի հաստատումը, որ ամռան օրը տարի է կերակրում, անմիջական կապ ունի նաև նրա հետ, թե ինչպես է կազմակերպվում գարնանացանը։ Անցած տարին Սյունիքի մարզում գարնանացան կատարվել է 4600 հեկտար, այս տարի կա մտավախություն, որ չեն կարող այդ ցուցանիշին հասնել, որովհետև պատճառը սերմացուների պակասի խնդիրն է։ Գյուղատնտեսություն վարողների կարծիքով գարնանացանի ծավալների նվազումը հիմնականում պայմանավորված է ռեսուրսների, սերմացուի, պարարտանյութերի սակավությամբ։ Գարնանացանի համար հաճարը արդեն չկա, որովհետև երկու տարի է գարնանացան լավ չի ելնում գյուղում, այս տարի գարնանը սերմեր չեն ներմուծել, սերմի խնդիր ունենք, դրա համար այս տարի քիչ է ցանքսը գարնանացանի։ Անցած տարի երևի 7 հեկտար էլ է, այս տարի ուրեմն 5.5 հեկտար, ասենք, այդպես ցանել եմ։ Ծախսերը չի փակում, բայց դի չես ուզում էլ հողի որը գործանես էլի, ասենք, հաճար գարնանացան ցանես։ Վերջին տարիներին պետության եւ միջազգային տարբեր կառույցների կողմից կյանքի են կոչվել ռազմավարական որոշ ծրագրեր մարզի գյուղատնտեսության եւ գյուղական բնակավայրերի տնտեսական զարգացման ուղղությամբ։ Կառավարությունը գյուղ ոլորտում պետական աջակցության ծրագրերի շրջանակներում բավականին մեծ 12-ից ավելի պետական աջակցության ծրագրեր ունի, որոնք ներկայացում են գյուղացում գյուղատնտեսությունը զարգացնելու համար։ Անցած տարվա երաշտի պատճառով գյուղացիները չեն կարողացել բավարար բերք ստանալ, եւ այժմ հացահատիկի սերմնացուի դեֆիցիտ կա, ինչն էլ գարնանացան հողատարածքների անմշակ մնալու պատճառ է դարձել։ Ինչ որ ցանայում են, էլ հավաքում են հավ պահելու համար։ Հաճարը հիմա այս պահին հաճարա։ Դաշնացանալու ծոր են առնում։ Շուտ ասեք հավ պահելու համար։ Կարծես թե գյուղատնտեսությունը տարեստարի ավելի ռիսկային է դառնում, այնուամենայնիվ այս ոլորտը հատկապես գյուղական բնակավայրերի բնակության համար հիմնական զբաղմունքն է մնում, և մարդիկ նախընտրում են թեկուզ քիչ, բայց մշակել իրենց հողատարածքները։
Գորիսի մամուլի ակումբ ռեգիոն 5 պլյուսի համար։ Տեղափոխվենք Արմավիր։ Գեղակերտցի Ալինա Մովսիսյանը արդեն 15 տարի է ելակ է մշակում։ Ասում է չարչարանքը շատ է, նուրբ մշակաբույսը, մշտապես հետևել է պետք, հիվանդությունների նկատմամբ դիմացկուն չէ, որակյալ բերք ստանալու համար պետք է ժամանակին պարաշտացնել, եթե ամեն ինչ ճիշտ կատարես, ասում է եկամուտ կապահովես։ Բայց բերքը ցրտարությունից ու քամիներից ապահովագրված չէ։ Այս տարի ապրիլի 13-ի լույս 14-ի գիշերը ուժեղ քամիները վնասեցին ջերմոցային տնտեսություններն ու ցրտահարվեցին ելակի առաջին ծաղիկները։ Գեղակերտցիներն ասում են, ելակի բերքը նախորդ տարվա համեմատ կրկնակի պակաս է։ Արմավիրի մարզի Էջմիածնի տարածաշրջանի տասնյակ գյուղեր հիմնականում զբաղվում են ելակի մշակությամբ։ Ելակի ցանկատարածությունները կազմում են շուրջ 350 հեկտար։ Առաջարկում ենք դիտել այլ հեռուստաընկերության մեր գործընկերների պատրաստած տեսանյութը։ Արմավիրի մարզում ելակի բերքահավաքը 20 օր ուշ սկսվեց։ Գյուղացիներն ասում են, եղանակն այս տարի ելակի համար բարենպաստ չէր։ Ջերմոցային տնտեսությունները պահպանելու համար կրկնակի ծախս են կատարել։ Ապրիլի 2-րդ տասնօրյակում քամիները վնասել են պոլիեթիլենային թաղանթներն ու ելակի չհասունացած պտուղները։ Գյուղացիները ստիպված են եղել ցանկատարածությունները 2-րդ անգամ թաղանթապատել, իսկ բույսը կրկնակի պարարտացնել։ Տիկին Ալինան 2000 քառակուսի մետր տարածքում ելակ է մշակում, անցյալ տարի օրական շուրջ 100 կիլոգրամ ելակ է հավաքել։ Այս տարի ցրտահարության հետևանքով առնվազն 3 բերքահավաք չի կատարել։ Առաջին բերքահավաքից էլ 3 տարա ելակ է ստացել 10 կիլոգրամ։ Գոնե մի 2 միլիոն պտի ստանայի, բայց նորմալի բան չկա, երկուս չէ, շշերի հախը հազիվ տանք, ցելոֆանի փողը հազիվ տանք։ Ծախսերը հազիվ հանենք, հա։ Ելակի մշակությամբ հիմնականում զբաղվում են Էջմիածնի տարածաշրջանի գյուղացիական տնտեսությունները։ 32-ամյա Ժորա Ավետիսյանը Արցախից է Գեղակերտ տեղափոխվել, հողատարածք է վարձակալել եւ ելակի ջերմոց հիմնել։ Մտահոգված է, բերք չկա, պարտքով կատարած ծախսերն էլ չի կարող վճարել։ Ծախսը հաստատ չի անելու։ Իսկ այդքան շշին, ցելոֆոնին սաղ փող այդի։ Ալինայի կարծիքով ելակի մշակությամբ զբաղվելը ձեռնտու է, եթե եղանակը բարենպաստ է լինում։ Այս տարի բացի բերքատվության պակասից նաև պարարտանյութն ու պոլիեթիլենային թաղանթներն են թանկացել, իսկ ելակի սակագինը դրանից չի փոխվել։ Վաճառվում է 3 կիլոգրամանոց տարաներով 1 տարան 3-ից 5000 դրամով ըստ որակի։ Այնքանավոր իրա ծախսերը հանենք ու վերջ, բայց սրանից հետո էլով կմշակի հող։ Դե այսօր եմ հավաքել 10 ջերմոցուն, 10 ջերմոցից 3 ամանա այն է։ Արմավիրի մարզում ելակի մշակությամբ ավելի շատ զբաղվում են Գեղակերտ, Առատաշեն եւ Արշալույս համայնքների գյուղացիական տնտեսությունները։ Մարզի գլխավոր գյուղատնտեսի խոսքով ելակի ցանկատարածությունները տարից տարի ավելանում են։ Այս տարի շուրջ 350 հեկտար ելակի ցանքս է կատարվել։ Ելակի ցրտահարության մասին մարզպետարանի գյուղատնտեսության վարչության պետը ահազանգ է ստացել։ Ապրիլի 13-ի լույս 14-ի գիշերը մարզում տեղի ունեցավ ցրտահարություն, որը ըստ համաձայն մեր Հիդրոմետ հենակետի, որը տեղակայված է Նորապատ համայնքում, այդ գիշեր արձանագրվել է -4 գետնի մակերեսին և -1.5 օդում։ Բնականաբար նման ջերմաշարների պայմաններում նաև որոշակի ցրտարարության դեպքեր են արձանագրվել նաև ելակի բերքի առումով։ Հատկապես վնասել է այդ ժամանակային ընթացքում ծաղկած կոկոմաբույլերը։ Արթուր Այվազյանից տեղեկանում ենք, որ ցրտահարության վնասի չափերը պարզելու նպատակով կազմվել են համայնքային հանձնաժողովներ, որոնք շարունակում են ուսումնասիրությունները։ Ելակի բերքահավաքը Արմավիրի մարզում կշարունակվի մինչև հունիսի վերջը։ Ամռան ամիսներին ըստ գյուղացիների ելակի գինը կրկնակի նվազում է։ Ալթարուստաընկերություն ռեգիոն 5 պլյուսի համար։ Լոռու մարզի ամենացուրտ գոտում ծովի մակերևույթից 1800 մետր բարձրության վրա են գտնվում Լերմոնտովո, Ֆիոլետովո և Մարգահովի համայնքները։ 3 գյուղերի ամբողջական երկարությունն ուղիղ գծով 8 կիլոմետր է։ Կողքի ապրող հայ և մոլոկան բնակչությունը նույն զբաղմունքն ունի, բայց մոլոկանների ստացած բերք ու բարիքի պահանջարկն ավելի մեծ է։ Այստեղ բնակչությունը հիմնականում զբաղվում է բանջարաբուծությամբ և անասնապահությամբ, թեև նախկինում որպես վարելահող էր օգտագործված տարածքների հիմնական մասն այժմ
խոթարքներ եւ վերածվել։ Թե որն է մոլոկանների հաջողության գաղտնիքը եւ ինչպիսի սպասումներ կան Լոռու մարզից, փորձել են պարզել մի հեռուստաընկերության մեր գործընկերները։ Это наша жизнь, это мать, это наша кормилица։ Անդրեյ Կարելյովը Լերմոնտովոյի բնակիչ է, ասում է, պետք է սիրել հողը, որ հողն էլ քեզ սիրի։ Рано встаём, поздно ложимся. В поте лица хлеб добываем, кусок хлеб. Մոլոկաններով բնակեցված Լերմոնտովո և Ֆիալետովո համայնքների միջև է գտնվում հայաբնակ Մարգահովիտը։ Գրեթե միմյանցից սահմաններով չառանձնացված այս գյուղերում ոչ միայն բնակչությունն ազգությամբ, կենցաղով ու ավանդույթներով է տարբեր, այլև հողի հանդեպ իր վերաբերմունքով։ Հողագործի դժվարությունները մեր օրերում շատացել են։ Այն ժամանակ այդքան չէինք զգում մեխանիզացիայի կանիքը, բայց հիմա զգում ենք դրա պակասը։ Կլիման էլ փոխվել է, չենք հասցնում, որ ասենք իրա ջրերել է, գոնե երկու անգամ ջրվի հողը։ Նախկինում գյուղում ջրամբարներ են եղել, հողագործը ջրի խնդիր չի ունեցել։ Այսօր արդեն ջրի պակասության պատճառով նախկին վարելահողերը օգտագործվում են որպես խոթարքներ, մշակվում են հիմնականում տնամերձ հողակտորները։ Տան համար ոչ վաճառքի, որովհետև համիրացում չկա, համ մշակելը սա դժվար արդեն արդեն։ Իսկ մոլոկանների աճեցրած բանջարեղենը լայն պահանջարկ ունի, հատկապես հպարտանում են իրենց աճեցրած կաղամբով եւ մոլոկանի կաղամբի թթվով։ И капуста именно белокочанная. Земля, она, как сказать, или же Бог благословляет, или она просто соответствует вот этому высокогорью. Капуста мягкая, и она сладкая, нежная. Այս տարի վարելիքի գնաճը գյուղացուն արդեն փաստի առաջ է կանգնեցրել։ Բայց քաղաքացուն պահողը գյուղացին է։ Եթե գյուղացին չանի, չարարի, քաղաքացին ինչ չի։ Անցյալ տարի վարել հետս քանտեղին 3000 եմ տվել, այս տարի մենակ ցալի արդեն եմ 3000 տվել։ Այդքան թանկացել է։ Այդտենց են աճացում գյուղացուն։ В этом году солярка – это страшные цены. 10500 я отдал за канистру солярки. Если раньше, например, немножко солярку как бы на сельсовет приходило, делили там по 6, по 7 тысяч, но в этом году страшные цены. Я не знаю, осенью почем мы будем продавать, если Бог уродит картошку, бурак там и прочее. Որպես կանոն, այս գյուղերում գոմախպով են պարարտացնում հողը, բայց կան գյուղացիներ, որոնք հերթագրվել են և սպասում են, որ պարարտանյութը գյուղ կհասնի, թեև ինչպես միշտ այն ուշանում է։ Նախպերս զնգրվելա, բայց լա չեն վերել, այսինքն երբ են վերել, սպասում են աշուն կանանոր։ Ծովի մակերևույթից 1800 մետր բարձրության վրա տեղակայված գյուղերում գյուղացին փորձում է հողն արդյունավետ օգտագործելու տարբերակներ գտնել։ Մենք սարի վրա ենք ապրում, իսկ սարի վրա Արարատյան դաշտի բերք չես ստանալ։ Հստիպած անասուն ենք պահը, մեն էլ 7 ամիս խոտ ենք տալի։ Այս տարի անասունն էլ շատ վատ վիճակ եղել, ժողովրդը շատ կորուստներ ունեցել անասունից, խոտը չեղավ դրսից, առան, շատ առան, բաշկեր վերցրին, մեղվի հարցնել էր դժվար, ծաղիկ չկար, որ մեղում բերքը բերեր։ Մի բան էլ չի արդարացնում, բայց մարդիկ անում են, ստեղծում են, մեր բնության ինստալիսան անից գոհ են գնալ։ Հարազատ գյուղերում հողին կպած են հիմնականում տարեցները, գյուղերը ծերանում են։ Շատ, շատ տներ կա դատարկ։ Ռոդինա նաշի զդես, Արմենիա։ Մի հեռուստաընկերություն, ռեգիոն 5 պլյուսի համար։ Գագիկ Բեգլարյանն ինքնաբավ գյուղատնտեսի լավագույն օրինակ է, որևէ տեղից ակնկալիք չունի, այդ թվում կառավարությունից, ոչ մեկի ձեռքին չի նայում, այդ թվում նախարարի կամ մարզպետի, ոչինչի կարիք չունի, ամեն ինչ ստեղծում է իր ձեռքերով, քամուց և արևից էներգիա է ստանում, պահեստամասերից ավտոմեքենա, տրակտոր ու վերելակ, ինկուբատորից ճուտ, փեթակից մեղր, մրգերից չիրուչամիջ, օղի ու գինի, և այսպես շարունակ։ Մի խոսքով, Խնձորեսկցի հրաշագործը ստեղծել է իր ինքնատիպ աշխարհը, համադրելով բազմազան գիտելիքները, երևակայությունն ու երիտասարդական ավյունը, մեկ հարկի տակ մեկ տղելով գյուղատնտեսությունը, այգեգործությունը, ճարտարապետությունն ու մեքենաշինությունը։ Դիտեք Կալայի պատրաստած տեսանյութն առանց մեկնաբանության։ Եկա, եկա։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Համեսեք։ Ես առաջի գործս այո։ Ես թվինա տունը հիմնված, ես պանս հիմնված, ես աղբյուրը, վետրոգեներատր է եղել, հիմա մի քիչ վեր են գործ կանել նորից, չնայած ապեն արևայինը դրել եմ, դա մի ընգելը յոգորդ պլան, բայց համեն դա պսպետ աշխատի էլի, հետո այ եմ եկնա արդեն, հենա յոգորդը, տալիս եմ էլեկտրոցանցին, տարվա վերջում ինչքան ես օգտագործում եմ, ինչքան ավել մնում է, գցում են իմ քարտս հատն, իմ քարտս ես տանում եմ, ասենք, պատահում է 100,000, պատահում է 50,000, այս հենց եկանում, մեր պուլտը դուրս է գալիս, հիմա նայեք սեղանի միջտեղը։
ասվիկ, որ դուշկակ ասիկ, հաղթել է, բանը հրքիրը դուշկակ ասիկ, կերում այլ հրքիրը, մեկ էլ հասիկա վրատնի, կերաց պագվեց, հայգուղ տեխնիկայում ենժիներ եմ աշխատել, հետո ավտոէլեկտրիկ մասնագիտություններ օտեսեկել եմ, հետո արդեն փալվես բան արեց, արդեն կամասկամացանց եմ գցել իմ գործիների, մի քանի հատ մեղուել եմ պահում, ասենք տենց, ինգու մատր եմ սարքել, սամար ելնի ես աչուս կտան, ճտեր, մտեր, ամեն ինչ, ես էլ մեր փոքրիկ ճուտիկների արտադրամասնա, տիպա, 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 այդ ճուտիկներն են ասենք. Սե ինգու բատրնա, սեղ հիմա հինա արդեն ես յոգորդ պատյան ձուն դրածա, արջը մտնում է, այս սետկան են են պական, նեզ գալիս ասե էրկու ատ տապալու, մեջը հանում, ռամգեք տանում այն կողմ լապում, ինք հայնց կարելա բերել, ծեմենտ ավազա բերել, փոքրով, կամաս, կամաս, մուրջունի նման բերելա, հետո արդեն, ես մեկն եմ ծարքես, արդեն տարբերատայի շարջանդրածվեր են, ժիգուլում ատորա արել, հին վեսնամը նտավոնը, հարմանաստար ժամ իվանի հետ, ինք ժամը մի անգամ ինքը կլոր ասումա, ինք առած առանց ձգելու, իշպ լիպոր ժամանակը ձգելս ամեն ռոպ է, ինք կացվելի, դե ռուսը նստաց ես, նստում են կովեն խում եք զարվանում են, ես ես այդ լում է որոշեցի կաբինով սակեմ, պետք դե ասեցի լավ է, փոքը մի մետր, երկու մետր տեղա իմա տրաղա շարժի նորից ծախսերարած են, իմաց հա, ով որ գալիս է սենց հարում, ես սենց ասենց էլ թողայի գերատար լծի, լծի, ասպասի, ասպասի, այս շապատ նախատեսել ենք այսքանը, ռեգիոն 5+ թողարկումներին հետևեք ամեն շապատ, կհանդիպենք, ցտեսություն։